հայ ծնողները, կարծես անօրենությունից տեղափոխված լինեն օրենքի երկիր եւ ամենատգեղ ձևով ուզենան օգտվել դրանից։ Այսինքն, եթե մի չնչին բառ իրենց դուր չգա, իրենք անմիջապես ասում են, որ լավ կլինի, դուք վախենաք մեզնից, որովհետև մենք կարող ենք բողոքել։ Սա մի գիծ է, որ ես սա չեմ տեսել Հայաստանում, սա տեսնում եմ միայն այստեղ։ Մարդիկ կարծես նոր են օրենք տեսել։ Բայց մենք մանկավարժներս այստեղ բոլորս ունենք վերապատրաստումներ, ըստ որոնց մենք ենք հետևում երեխաները արդյոք արհամարանքի չեն արժանացել տանը, արդյոք բռնության չեն արժանացել տանը, եւ շատ ծնողներ չգիտեն, որ երբ որ իրենք ասում են մենք կբողոքենք, իրականում բոլորս էլ կարող ենք բողոքել։